Բարի երեկո, մեր ձեռքը պահում ենք վիճահարույց զարգացումների զարգերակին, վերջերս տեղական ինքնակառավարման մարմիններում տեղի ունեցած փոփոխությունները կմեկնաբանեն քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը եւ ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը։ Պարոնակ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Թորոսյան, սեպտեմբերին համայնքային 18 ընտրություններում իշխող ուժը հաղթեց 9-ում, կեսում, եւ դա արձանագրեցիք որպես ժողովրդավարության հաղթանակ։ Հիմա Թալինի Ալավերդու օրինակով ձեզ քննադատում են, որ գնում եք քաղաքական գործարքների մոնոպոլացնում եք համայնքների ղեկավարումը։ Ինչպես կմեկնաբանեք։ Նախ չի համաձայնվի, որ որևէ վիճահարույց զարգացում կա, եւ դուք խոսում եք 2022 թվականի սեպտեմբերի ընտրությունների մասին, նաեւ նշելով, որ իննում էինք հաղթել որոշներում, բայց սակայն չէր ձևավորվել տեղական իշխանություններ եւ նոր ընտրություններ եղան, օրինակ Սիսիանում, Թալինը մի քիչ ավելի շուտ էր, բայց Սիսիանի հետ եղավ ընտրությունները եւ նոր իշխանություններ ձևավորվեցին եւ եկեք այս հարցին մի քիչ ավելի ինստիտուցիոնալ էլի անդրադառնանք, առանց նշելու կոնկրետ համայնքի անունները։ Կա պարլամենտական համակարգ, պարլամենտականի նման համակարգ, համարյա բոլոր համայնքներում բացառությամբ, եթե չեմ սխալվում, 4000 ընտրող եւ ավելի փոքր համայնքների, որտեղ որ ուղիղ ընտրություններով ա մինչեւ հիմա համայնքի ղեկավար ընտրում եւ անհատական ավականներ են ընտրում։ Մինացած բոլոր դեպքերում ընտրվում են կուսակցությունները։ Ձևավորում են ֆրակցիաներ, ֆրակցիաներում կան անդամներ, որոնք ազատ են ինձ դիրքորոշումը արտահայտելու, ինչպես ազգային ժողովում ուղիղ։ Եվ օրինակ մեր ֆրակցիայից անցյալ գումարման ազգային ժողովում եղել են падգամավորներ, որ դուրս են եկել։ Եվ դա պարլամենտ, եւ դա էլ է պարլամենտարիզմի դրսևորում։ Իհարկե դա կանդրադառնա իրանց քաղաքական կարիերայի վրա ապագայում, եւ ենթադրում եմ որոշների համար արդեն անդրադարձել։ Պարոն Թորոսյան, ես ուզում եմ ասել, որ սա բնականոն process է, բայց ընդդիմադիր դաշն ասում է, դուք կոնկրետ Ալավերդիում ընդդիմադիր ավականուն ճնշել եք, որ իշխող ուժի հետ կոալիցիա կազմեն։ Խոսքը իհարկե իշխող ուժի մասին է առհասարակ։ Այդ դեպքում ինչի՞ մյուս բոլոր տեղերում չենք ճնշել։ Որտեղ կարողացել եք ճնշել, պարոն Թորոսյան, ինչ որ ամեն ինչ կարում եք անել, որտեղ Իս տալիս են օրինակ հարց, թե ինչու է կոնկրետ մի դեպքում դա տեղի ունեցել։ Միգուցե այդ մարդը դժգոհ է եղել այդ ֆրակցիայի կառավարումից, ոնց որ օրինակ մեր նախկին գործընկերը դժգոհ են մեզնից ինչ որ իմաստով։ Եվ դուրս է եկել ֆրակցիայից, իրա գործունեությունն է իրականացնում։ Եկեք նայենք այդ հարցին ինստիտուցիոնալ եւ քաղաքական եւ ճնշման մասին, ինչ անշանական ճնշել։ Նույնիսկ քաղաքական առումով դուրս է եկել։ Հիմա կներկայացնեմ, ասենք։ Պարոն Առաքելյան, ծեծել ենք, ձերբակալել ենք, չգիտեմ, սպառնացել ենք, ոչ մի բան էլ չեն կարել։ Մարդը իդեպ դա շուտ է տեղի ունեցած։ Ամենի տեղյակ չեք, ինչ է կարել։ Հիմա կներկայացնեմ, դուք էլ տեղյակ եք։ Պարոն Առաքելյան, ցույց տվեք հարցը հնչեցնել, չի եղել այդ ամեն ինչը։ Նախորդ իշխանությունը քրեական գործեր էր հարուցում անցանկալի անձանց նկատմամբ։ Ներկայիս իշխանությունը իր պնդմամբ կոնե քաղաքական պայմանավորվածությունների է գնում, որը լրիվ տեղավորվում է քաղաքական պայքարի տրամաբանության մեջ։ Գործող իշխանության ես նաև եղել եմ այդ համակարգող այդ ընտրությունների նաև Ալավերդու, ես շատ լավ տեղյակ եմ այս ամենից։ Այսինքն գործող իշխանությունը արդեն հոգնածրել է էլի այդ նախորդ իշխանության այդ համատությունը, դրա համար է նախորդ իշխանությունը։ Չէ, նախորդը մեջբերում է, չէ, մեջբերում է։ Իրենք ասում են, մենք ընդամենը քաղաքական պայմանավորվածությունների ենք գրում, դրա համար է նախորդ իշխանությունը էլ չկա։ Դա լրիվ նորմալ է։ Ինչ վերաբերում է քաղաքական պայմանավորվածությունը, տեսեք, նախ հենց Ալավերդու օրինակը բերեմ, դա ընդհանրապես նորմալ չէ։ Տեսականորեն այո, կարող է ինչ-որ մեկը խմբակցությունից դուրս գա։ Այդ պարագայում դա ընդհանրապես քաղաքացիական, չէ, քաղաքացիական պայմանագրի գործը պետք է չլինի ու նախաձեռնի իմպիչմենթ։ Թեև իմպիչմենթ նախաձեռնելուց նախ պետք է հասկանա ինչի համար է, այսինքն այդպես էլ քաղաքացիական պայմանագիրը չբերեց որևէ հիմնավորում, թե ինչի համար է ուզում իմպիչմենթ տանը։ Ինչ վերաբերում է հիմա ճնշումներին, ապրելու երկիր խմբակցությունից ավականու անդամներից մեկի հետ կապված քաղաքացիական պայմանագրի տարբեր պաշտոնյաներ եւ տեղական եւ մարզային տարբեր բանակցություններ են ունեցել, մարզում տարբեր խոսակցություններ կա, ոչ թե ճնշումներ ա եղել, այլ եղել են ինչ-որ առաջարկներ, բայց ամենակարևոր ճնշումներից մեկը, որը տեղի է ունեցել, հա, այս դրվագը դուրս է մնացել տենց հանրային քննարկումներից։ Քաղաքացիական պայմանագիրը ոչ միայն ճնշումները գործադրում, նաեւ ընդդիմադիր տարբեր թիմերի ներկա, այլ հենց սեփական թիմի նկատմամբ։ Պարզվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներից մեկը, որը դեմ է եղել Արկադի Թամազյանի իմպիչմենտին, քաղաքացիական պայմանագիրը ակտիվ ճնշումներ էր գործադրել ավականու այդ անդամի նկատմամբ եւ նա ստիպված մանդատը վայր էր դրել։ Հիմա, չէ, հիմա մեր հարց կտամ, կասեք, շատ խոսքն ավարտեք, անդամներ տարբեր ժամանակահատվածներում վայր են դնում մանդատը, ընդհանրապես ձեր մոտ էլ հատած դեպքեր լինում, այլ այլ ավականներում, այլ ճնշումների, չէ, հիմա ասենք ճնշումների հիմնավորումը որն է ճնշումը։ Հիմա ավականու անդամներից մեկը ուրեմն մանդատը վայր է դնում,
Ընդ որում շատ հատկանշական պայմաններում է մանդատը վայրդնում լիազորագրի միջոցով, իսկ թիմը օրենքը չէ, հաջորդ օրը գալիս է Հայաստան, որ կարող է ներկայանալ, բայց շատ հատկանշական բան կա, մանդատը վայրդնելու լիազորագիր ընդհանրապես մարդը որ լիազորագիր է տալիս, տալիս է ընտանիքի անդամներից կամ ընկերներից մեկին, լիազորագիր տալիս է ազգային ժողովի պատգամավոր Արեն Մկրտչյանի մայրիկի, ով այսինքն Արեն Մկրտչյանի մայրիկը ներգրաված է լինում քաղաքական գործընթացներում, մայրիկը չներգրաված է լինում, պարզապես վստահելի մարդ է լինում, իր ուսուցչուհին ա եղել մեր ավականին, այլևս չի ուզում դա մնալ ավականին եւ Հայաստանի բացակայելու պատճառով տալիս է լիազորագիր մի մարդու վստահում է եւ դա փոքր Ալավերդիում պարզում է որ նաեւ պատգամավորի մայրը դրա մեջ ի՞նչ կա, ես չեմ ասում։ Չենց ասես փոքր Ալավերդիում գնացեք հարցրեք թե լիազորագիրը պարզապես չի ճանաչում։ Այդ տեխնացուի ամուսնու, եղբորը աշխատանքից ազատվել է։ Ճնշումների մասին պիտի խնդրեմ որ այստեղ կոնկրետություն մտցնեք։ Բացակայության մասով ասեմ, էլի տեսեք, երբ որ որևէ համայնքի ղեկավար չունի բավարար վստահություն իր համայնքի իր ավականիում, շատ բնական է որ ինքը պետքա փոխվի եւ այդ բնական չի, այսինքն դա օրենքը նաեւ հնարավորություն է տալիս հասկանալ արտահայտություններ, բայց քանի որ վախենում եք դուք արտահայտություններից, բայց ինչի՞ համար, պան Արա, բայց գրած է օրենքը, ասում եմ, եթե 3 ամիս նիշ չի լինում ձեր ասած տրամաբանության դեր ունենում, որ չլինի եղել է Պարոն Արաքելյան մեջ բերել է ձեր ավականի հազորությունները դադարացված համարային, ապա կլիներ արտահայտված բավականին բավականին լուրջ մեղադրանքները իշխանության հասցեին, մեջբերում եմ ընտրությունների ժամանակ բոլոր համայնքներում տարբեր տրամաչափի վարչական ռեսուրսներ են կիրառվել, լոկալ իշխանիկներ, պատգամավորներ, նախարարներ գործի են դրել բոլոր լծակները, ճնշելով անգամ թիմերին մասնակցած թիմերի ցուցակներում ընդգրկված անձանց Բերման ավարտը, այո։ Այս բերումն է։ Հա, օքեյ, բայց մենք թույլ տվեք հարցը հնչեցնել, քաղաքացիական պայմանագրից հետո ձեր կուսակցությունը ամենաշատ քվեներ ստացած կուսակցությունն է։ Իմ ընտրություններով։ Ձեր արդյունքները եւ ձեր հնչեցրած մեղադրանքները չեն հակասում։ Չեն հակասում, որովհետեւ մենք դիմակայել ենք այդ մեղադրանքներին, նույն 1 տարի առաջ մի հատ տեսել է կարևոր, հա, 1 տարի առաջ Ալավերդի համայնքում համայնքի ղեկավարը ձևավորվեց նիստի ընթացքում, այսինքն ոչ թե միանգամից ընտրվեց 50%-ով, ցավել մենք հայ ազգային կոնգրեսի հետ կոալիցիա արեցինք տեղի, որ մենք նիստի ժամանակ ինչա տեղի ունենում, ամբողջ Ալավերդի քաղաքը ոստիկանական զորքեր էին, ինչպես այսինքն 1 տարի առաջ համայնքի ղեկավարի ընտրության օրը, որտեղ նաև ես եմ ներկա եղել անձամբ, ոստիկանները փակել էին ու փորձում էին մեր թիմակիցներից մեկին իբր թե տանեն զորավարժությունների այդ օրը Սուրեն Պապիկյանի հանձնարարությամբ, որպեսզի նիստը տեղի չունենար ու ոստիկանները եկել էին իրան տանեն։ Հետո մենք այո, ասեմ ինչ եմ դիտավորություն տեսնում, քանի որ հետո մեր ճնշման ներքո այդ նիստը տեղի ունեցավ, նիստից 5 րոպե հետո այդ մարդը ասեց դե ինձ տարեք, ասում էր պետք չի։ Այսինքն դրանից հետո իրան այդպես էլ չտարան զորավարժությունները։ Մեկը մյուսի հետ չկապեն, մարդու պարտականությունները։ Բայց ինչի՞ չտարան դրանից հետո զորավարժությունները։ Բայց այնուամենայնիվ կներեք, դուք այդ ընտրությունների ժամանակ մենք դուք ունեցել եք գործող համայնքապետ, ձեր նախկին համայնքապետը, դուք ունեցել եք ձեր ցուցակում բաներ, էլի գործող համայնքը, դուք եք ընդ եղել իշխանությունը, ըստեղություն, ըստեղության մեծամասամբ ընտրությունների մասնակցելու եւ մեզ մեղադրել վարչական լծակ օգտագործել, մեկ երևի ավելի շուտ ձեզ պետք է մեղադրեն, բայց մենք չենք մեղադրում ձեզ, որտեղ դուք եք ունեցել։ Չէ, այդ ժամանակ ոչ մեկ չի եղել իշխանություն ընդդեմ ժամանակ։ Դու Աղթալայի համայնքապետն ա եղել, ձեր համայնքապետը ընտրված նախկին։ Ձեր երկրորդ համարն է հաշնողինն ա եղել, այսինքն ի՞նչ վարչական լծակ է օգտագործել։ Ուզում եմ ասեմ, տենց օթում մեղադրանքներ եւ նորից եմ պատկերել։ Տարբեր համայնքների մասին ասում եք։ Էլի դուք տարբեր տեղերում հիմա էլ ունեք, չէ՞, իշխանություն նոյեմբերյանում ունեք իշխանություն։ Դուք գիտեք, որ ունեցել եք ավական բան ընտրության առաջի համար, որը պետական աշխատող ա, մենք մի բառ չենք ասել իրան։
Ունեք չարենցավանի ընտրությունները։ Չէ, դա օրենքի փոփոխությունը հետո է կիրառվել, այլ չի, ասենք, պոակների մասին օրենքը։ Իմ ասածը այն է, որ մենք որևէ մեկին հրաժարվել է, երբ որ ասվել է, պարոն Թորոսյան, ասենք, գործադրել։ Օրինակ եմ բերում, որ ինքը ազատ մասնակցել է քարոզարշավին, ստացել է, դուք ստացել եք ձեր քվեն եւ որևէ բան այդ մարդու նկատմամբ չէ, լավացում չէ։ Չէ, այսինքն մի օրինակ, որը ճշում եք գործադրում 10 տեղ չեք գործադրում, այդ 100 կամ հակառակը նույնիսկ եթե պարոնոց, նույնիսկ եթե միտեղ ճշմա գործադրում, օրենքով համապատասխան պարոն Նայք, քանու նիստ իրականացնելու պարոն Առաքելյան։ Ինչ ենք ճնշում։ Պարոն Նայք, բացում դուրը, չեք ներկայանում անդրադառնանք։ Բայց ժամը 10-ին նիստը սկսում է, երբ որ դահլիճը միշտ պետք է փակ լինի, որովհետև դահլիճը միջանցք չի։ Ժամը 10-ին, ուղիղ եթերում կա ես եւ համայնքի ղեկավարը ոստիկանապետին ասում ենք 10-ին 10 պակաս դահլիճի։ Ինչ էի կանում այդտեղ, պարոն Առաքելյան։ Մեր կուսակցությունը դեռ իշխանությունն է գնացել։ Ժամը 10-ին 10 պակաս համայնքի ղեկավարը ասում է դահլիճի դուրը կբացվի, բայց ոստիկանը որոշում է ժամը 9-ին դուրը ջարդի։ Վնաս է տալիս համայնքի գույքին։ Այդ նորմալ է։ Վնաս տալու մասով։ Պարոն Առաքելյան, ընտրությունները տեղական ինքնակառավարման մարմինների ժողովրդավար եղել են թե ոչ։ Ընտրությունները, թիմ ընտրությունները մենք արձանագրում ենք, որ հիմնականում արտահայտել են ընտրողների կամքը, հաշվի առնելով նաև որոշակի ճնշումներ, բայց մենք ընդունել ենք ընտրությունների արդյունքները, որտեղ չենք ընդունել, մենք արձանագրել ենք։ Բայց ցավով ենք արձանագրել։ Այսինքն որտեղ ձեր ատվել ընդունել եք, որտեղ ձեր չի ընդունել։ Չէ, պարոն Թորոսյան, մենք բազմաթիվ տեղերում ենք խախտել։ Խախտումները կարող էին անդրադառնալ ընդունությունների արդյունքների վրա։ Մենք չենք ընդունել թե ընդունությունների արդյունքները, բայց ընդունել ենք Մեղրին, օրինակ, որտեղ մենք չենք հավատում։ Խախտումները կարող էին անդրադառնալ, որտեղ ասեմ ոնց է ստացվում, որտեղ տարբեր տեղեր իշխանությունը ունի, որ պարտվել են։ Ուրիշ տեղեր էլ ուրիշ տեղ։ Այո, տարբեր տեղեր իշխանությունը այդ տարբեր ռեսուրսը ստիպված կլինեմ դադարեցնել բանավեճը։ Պարոն Առաքելյան, չեք կիրառում։ Լավ է։ Խախտումները, որոնք արձանագրել են։ Հավատացեք, որ եթե կարող են անդրադառնալ ընտրությունների արդյունքների վրա, թե ոչ։ Որոշ տեղերում անդրադարձել են, որոշ տեղերում չեն անդրադարձել, բայց խնդիրը նաև մեր մեջբերումը, որ արեցիք, վերաբերում է ոչ թե բուն ընտրությունների գործընթացին նաև, այլ ընտրություններից հետո տեղի ունեցող գործընթացներին, որովհետև ցավոք բազմաթիվ համայնքներում, որտեղ քաղաքացիական պայմանագիրը չի կառավարում, շահունակում են ճնշումներ գործադրել գործող համայնքի ղեկավարների նկատմամբ։ Պետք է խնդրեմ, որ խոսենք հերթով, ավարտեցիք։ Այո։ Պնդում եմ, որ նման բան չկա, մի ուրիշ օրինակ է բերեմ, որ պարոն Արքինը չի ուզում, որ ուրիշ համայնքներից եմ օրինակ բերեմ, բայց այդ ամենը չպետք է նայել ամբողջության մեջ։ Մենք այս նույն ժամանակ ունենք բյուրեղավանում ընտրություններ, եւ մենք փաստացի մեկ ուժի հետ, մեկ ուրիշ ուժի հետ, ֆոկուսակցության առումն չեմ հիշում, նորայն Նորիկյանից։ Պետքա կոալիցիա կազմենք ու իրանց մոտից մեկը որոշեց, որ ինքը չի ուզում մեր այդ կոալիցիա կազմում, գնաց միացավ գործող համայնքապետի կուսակցության այդ կոալիցիա կազմեց, ու իրանք են մինչ օրս պարլամենտարիզմի սկզբունքներին համահունչ եւ հիմնվելով դրանց վրա իշխանություն ընդեղ, մենք որևէ բան չեն կարել դրա դեմ, որովհետեւ դա է պարլամենտարիզմը, պարոն Առաքելյան։ Այո, բյուրեղավանում չեք կարել, բայց եթե դուք ունենայիք շանս, պարոն Առաքելյան, թույլ տվեք թող ավարտի պարոն Թորոսյանը, դուք կունենաք արձագանքելու հնարավորություն։ Ինձ ձեւով ասում, որ բարձրացրեց հարցազգանջ, ասում եմ Տիկին Գյուրեղյան, եթե որևէ մեկը, որևէ մեկ պատգամավորի կարողանայիք մեր ֆրակցիայից հիմա հանել միացնել ձեր ֆրակցիային, որ կարողանայիք, դուք դա պետք է անեիք, որովհետև դա է պարլամենտարիզմը։ Ես ձեզ չեմ ուղղում, ես մեր բանա հերոստատիտողներին եմ ուղղում, որ դա է պարլամենտարիզմը, երբ որ առողջ քաղաքական բանավեճ կա, եւ եթե մեկը դժգոհ է իր ուժի կառավարումից, բայց ունի մանդատ, ինքն է որոշում այդ մանդատի հետ ինչ անի։ Այդ մարդը դժգոհ է եղել, ենթադրում եմ, ես չեմ ճանաչում այդ մարդուն։ Ձեր վարած քաղաքականությունից էլ չեմ ասում, որ դուք ինքներդ եք ինչ որ բան արել, այնպես fake impeachment-ի գործընթաց բան արել, հարուցել, որը իհարկե չստացվեց, որտեվ քվորում չեղավ, հետևաբար չկա հենհարան, չկա համայնքապետ։ Այդ ամենը։ Չէ, պարոն Թորոսյան, մենք ցանկացած տեղ։ Մի հարց, չէ, նա։ Ցանկացած տեղի։ Պարոն Թորոսյան, կան համայնքներ։ Խնդիրը գիտեք որնա, որ եթե ինչ-որ համայնքներում գործընթացը նորմալ է գնացել, դա չի նշանակում, որ այլ համայնքներում իշխանության արած ապօրինությունները, ի՞նչ ապօրինություն։ Ասեմ, նույն ոստիկանության ուժերը, ձեր սիրելի ճակերտավոր, հա, հիմա շատ խորհրդանշական է, էլի, որ հիմա պարոն Թորոսյանը պիտի պաշտպանի ոստիկանների։ Ես ոչ մեկին չեմ պաշտպանում։ Հազարից ավել, մի հատ հարց եմ տալի, հազարից ավել ոստիկաններ, հենց օրենքիցը մի հատ հարց տամ ձեզ, հազարից ավել ոստիկաններ եկել են Ալավերդի համայնք, արգելում են համայնքապետանի աշխատակիցների մուտքը, ոստիկանությունն է որոշում, որ ով կարա մտնի համայնքապետան, ով չէ, ավականու 3 անդամ այդպես էլ չի մտնել, արգելում են համայնքի ղեկավարի մուտքը, մի հատ ավարտեմ ու հարց տամ ձեզ, համայնքի ղեկավարի մուտքը նիստերի Դալիճ, համայնքի ղեկավարը դա զան ասել են արիներս, ժամը 9-ին են ասել, ժամը 9-ի պեջին իստը սկսում է 10-ին, ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքով պարոն Թորոսյան 64-րդ հոդվածով ասում է, նիստը վարում է համայնքի ղեկավարը կամ տեղակալը,
Եթե նրանք կես ժամ չեն ներկայանում, կես ժամ հետո նոր նիստը սկսում է վարել ավակ անդամը։ Հիմա ժամը 10-ին։ Դա արտահերտ եւ հերթական չէ, չէ, տենց բան չէ։ Օրենքի ուժով։ Օրենքի ուժով, տենց բան չէ։ Որտեղ արտահերտել ու հերթական։ Արձագանքեք, պարոն Թորոսյան։ Օրենքի ուժով գումարվող նիստը։ Հարցադրումը պարզ է արդեն։ Եկեք տրամաբանորեն, էլի։ Արտահերտել բոլոր նիստերը վարում համայնքի հետևել բանավեճի կանոններին եւ թույլ տալ, որպեսզի խոսքը ավարտի ձեր ղեկավարը հրաժարվել անձ։ Չէ, միչեվ կես ժամ պետք է սպասեն, ասես 27 թող ավարտի ձեր զրուցակիցը, հակառակ դեպքում երկուսի խոսքը կորում է։ Որը նախատեսում է ձեր կես ժամվա տարբերությունը նրանում է, որ երբ որ իմպիչմենտը հարուցվի մի մարդու նկատմամբ եւ այդ ուժի նկատմամբ, ինքը կարա չգա պարզապես, որ տապալի է տամը, դրա համար օրենքի ուժով, դրա համար օրենքը ասում է կես ժամ սպասել, ոչ թե մի սպասել։ Օրենքը ասում է միայն արբայատ եւ հերթական նիստերը, մեղադրանքներ։ Ոստիկանության ուժեր եք բերել Ալավերդիում, լոկալ իշխանիկները գործի են դրել լծակներ։ Ահա լոկալ իշխանիկները չեն դրել գործադիր, իրենք են դրել։ Թիմերին մասնակցած թիմերի ցուցակներում ընդգրկված անցած։ Դրա համար են ձեր ավականները վախենում ոստիկանները։ Թույլ կտաք հարց հնչեցնել, պարոն Արաքելյան։ Ոչ, վախենում, բայց թույլ կտաք հարց հնչեցնել։ Չէ, նորմալ բանավեճ։ Նախքին բարքերը վերադառնում են։ Ինչ վերաբերում է ոստիկանական ուժերի ներկալինելուն, այո, եղել է ինֆորմացիա, որ խափանվելու է այդ նիստը եւ արվել է ամեն ինչ, որ այդ նիստը խափանվի օրենքի ուժը գումարվող եւ մեր եւապահ համակարգը ահա զանգել է բանա այդ ինֆորմացիան, որպեսզի տեղի ունենա օրենքով սահմանված նիստը, նորից եմ կրկնում, ցանկացած այլ տեղ, ցանկացած այլ պայմաններում էլ նույն բանը պետք է արվի, եթե կա այդ օրենքով սահմանված պրոցեդուրան իմպիչմենտի կամ այլ նիստ գումարելու, դա պետք է տեղի ունենա եւ հակառակը եթե դրան խոչընդոտող գործողություն իրականացնում, այդ գործողությունը պետք է կասեցվի։ Ես էլ եմ արձրել ոստիկանապետի տեղակալին ներկայանալը, ինչով են խոչընդոտել եւ այլն։ Իսկ եթե կոնկրետ իրավախախտման արձանագրում կա, եկեք դիմենք համապատասխան մարմինին։ Դիմել ենք դատարանին։ Շատ լավ։ Դատարանին հարցը, որից հետո հնարավորություն կունենաք հարցեր ուղղել միմյանց, 2018-ից ի վեր լուրջ հնարավորություն կար ժողովրդավարությունը ինստիտուցիոնալացնելու համար, կար հանրային ակնկալիք, միջազգային կազմակերպությունները միանգամից տասնյակ նիշով բարձրացնում էին Հայաստանի դիրքերը, արդյոք ինչպես հարկն է օգտագործվեց այդ հնարավորությունը։ Հայաստանը տարեց տարի ավելի ժողովրդավար է դառնում։ Գիտեք, ես այդ հարցը անցալով չէի տա, կա հնարավորություն եւ այլն։ Հնարավորությունը միշտ կա, ժողովրդավարությունը զարգացում է, միշտ ապրում, միշտ, նույնիսկ Ամերիկայի միացյալ նահանգներում կամ Մեծ Բրիտանիայում, որ ասենք ժողովրդավարության ավանդույթներ ունեն, ելի ժողովրդավարությունը զարգանում է եւ միշտ ժողովրդավարությունը կարալի վտանգի տակ այս կամ այն պատճառով։ Ես կարծում եմ, որ մենք անշրջելի փոփոխություններ ենք արել ժողովրդավարական առումով եւ մենք հանձնարարում ենք դա շարունակել մեր գործընկերների հետ մեկտեղ, այսինքն դա միայն մի քաղաքական ուժի խնդիր չի, այո, անդիմությունը պետք է պայքարի իշխանություն գալու, իշխանության գալու համար եւ դա նորմալ է, ես որեւէ այլ կերպ չեմ վերաբերվում այդ process-ին, մենք էլ հավերժ իշխանություն չենք լինելու եւ ընտրություններով ձևավորում է իշխանություն, կլինի թիմ, կլինի ազգային մակարդակով եւ այն բոլոր մարտահրավերները, որ ժողովրդավարությունը կարող են լինել, մենք պետք է հաղթահարենք։ Եվ ես այս խոսակցության մեջ ամեն դեպքում հակաժողովրդավար որևէ բան չեմ տեսնում, չեմ բացառում, որ ինչ-որ մանր խախտումներ, այդ թվում իրավա խախտումներ կարան եղած լինեն, բայց մենք ապացուցել ենք, ես մը կարամ թվարկեմ, թե ինչքան անդիմադիր համայնքապետ կա Հայաստանի Հանրապետություն, որ իրենց համար նորմալ աշխատում են, մյուս ընտրություններին գնալու ենք, մենք էլի փորձելու ենք հաղթենք այդ համայնքը։ Պարոն Թորոսյան, տեսեք, գլխավոր քննադատությունը, որ հնչում է իշխող ուժի հասցեին, երբ բանը վերաբերում է ժողովրդավարությանը, հետևյալն է։ Համակարգային կոռուպցիան չկա, ժողովրդավար են ընտրությունները անցկացվել, պարոն Արաքելյանը ինքն էլ ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ է, բայց դա ընդունեց, բայց ժողովրդավարությունը չի ինստիտուցիոնալացվել, ախր ժամանակը բավարար էր դրա համար, չարվեց։ Ես նորից եմ կրկնում, ժողովրդավարությունը եւ ընդհանրապես քաղաքականությունը դա դինամիկ process է եւ նույնիսկ եղել են երկրներ, որոնք ժողովրդավար են եղել, հետո դարրել են բան վերադարձ ա եղել այլ բարքերի։ Հիմա ես ասում եմ, որ մենք հանձնարարում ենք եւ ապացուցում ենք այդ ամեն ինչը, ու դրա վառ ապացույցն է թե վերջին ընտրությունները Երևանում, ազգային ժողովում, իմ ազգային ժողովում ֆրակցիաներ կան, որոնք օրինակ մի հարկ է, մենք չենք ուզի որ լինենք, բայց դա մեր ուզելով չի, դա ժողովրդի ուզելով է։ Այդ ֆրակցիաներն են ձեր իշխանությունը պահում։ Եվ մյուս տեղերում բազմաթիվ հիմա թվարկեմ, օրինակ, շատ, այսինքն Մասի, Աբովյան, Գորիս, Կապան, նույն Մեղրի, նույն Տաթև, Նոեմբերյան, տասնյակ
համայնքներում մենք իշխանություն չենք, հասկանում եք, եւ եթե մենք լինեինք ՀԿ ժողովրդավար, պարոն Արաքելյան, վստահեցնեմ ձեզ, եթե մեր հավատամքի մեջ լիներ այդ բռնաճնշումները անելը, ինչին մենք դեմ ենք կտրականապես, մենք 100% համայնքներում կունենանք. Եթե իշխանությունը չլիներ ժողովրդավար, ձեր կուսակցությունը այսօր չէր ղեկավարի բազմաթիվ համայնքներ։ Արձագանքը շատ բազմաթիվ չէ, մենակ իրենք չեն։ Երկրորդ ուժն է։ Այն համայնքներում, որտեղ որ քաղաքացիական պայմանագիրը կարողացել է վարչական ռեսուրս կիրառելով ունենալ իշխանություն, կիրառել է։ Այն համայնքներում լինում է, պարոն Թորոսյան, որովհետև դիմ ընտրություններում շատ կարևոր է նաև լոկալ ռեսուրսը, այսինքն կախված է մարսպետից։ Այո, ես ասում եմ, մարսպետ կա, որ շատ է խառնվել ու փորձել է վարչական ռեսուրս կիրառել։ Եղել է, մենք ենք մասնակցել բոլոր մարզերում։ Բա հիմա ասենք, ամենտեղ տարբեր Թերևս հարցը պիտի կրկնեմ։ Ասեմ, խախտումները կարող էին անդրադառնալ։ Նույնց եմ կրկնել։ Ընտրությունների արդյունքների վրա։ Ազդել են ընտրությունների արդյունքների վրա, տեղեր կան, որտեղ չեն ազդել, որի արդյունքում է արձանագրել են տարբեր պատկերներ, բայց խնդիրը գիտեք որն է, պարոն Թորոսյան, որ դուք անընդհատ բերում եք մի քանի օրինակներ, որտեղ նորմալ ընտրություններ են անցել, բայց իշխանության պարտականությունը բոլոր տեղերում նորմալ ընտրություններ անցկացնել։ Այո, բոլոր տեղերում եւ անցկացնել։ Բոլոր տեղերում նորմալ հետընտրական պրոցեսներ կարգավորել են։ Ալավերդիում նորմալ հետընտրական պրոցես չկա, պարոն Թորոսյան։ Իմպիչմենտը նորմալ պրոցես չի։ Իմպիչմենտը օրենքի խախտումն իմաստով քաղաքական եւ ամենանորմալ պրոցեսն է։ Հիմա որ ընդդիմությունը անցալ տարի ասում է, շատ ընդունված միջազգային պրակտիկա։ Իմպիչմենտ ենք անելու ինչ որ մի պահից։ Մենք ասում ենք, բա աննորմալ պրոցես է։ Բայց ինչ ասես, ասում եք, ես չեմ պատասխանել այդ գործը։ Բառնեք, այսինքն հարցերի փուլ, այդ մեր իրավունքն է քաղաքական հակադարձելու այդ ամենի եւ դա ցույց տալու։ Պստահեմ, որ այսինքն հարցը հարցեր ցակեցին ձեզ մոտ միմյանց։ Նույն ձևով ցանկացած համայնքում։ Հարց։ Որտեղ է պարոն Թորոսյան ուղված պարոն Արաքելյանին եւ ընդհակառակը։ Ես դեռ շատ հարցեր չունեմ, մենք պարոն Արաքելյանի հետ բավական երկար ճանապարհ ունենք անցած, այդ թվում մեր իշխանության մեջ եղած ժամանակ, ու իմ համար զարմանալի է, որ տենց կարելի է երկու աթոռին նստել, ուզում եմ, եթե արձագանքելու, այսինքն միտեղ լավ են կարա, միտեղ վատ են կարա, տենց չի լինում, բան չի լինում, տենց եղել է։ Եթե մեր սկզբունքը վատանելն է, ես դες հավաստիացնում եմ, որ կգտնվեն այդ ռեսուրսները ամենտեղ վատանել։ Մեր սկզբունքը հակառակն է, ամեն քվեին տեղ լինելը որպես պետություն, եւ եթե այդ քվեն մերը չի, նույնիսկ դրան տեղ լինելը։ Ձեր սկզբունքը նաեւ որ չհնչեցրիք։ Դե հարցի տենց հատու մեկնաբար չէ, ասենք սկզբունքը նաև որ կարևոր չի, հա, ով անտրվում, կարևորա որ հետո այդ իշխանությունը պիտի լինի մեր հսկողության տակ դիմերում, տենց է աշխատում, բայց ես հարյուրավոր օրինակներ վերցի, այդ հիմա ես չեմ ուզում կոնկրետ օրինակներ վերեմ, թե ոնց են այդ, չէ, այդ համայնքի ղեկավարները, չէ, համայնքի ղեկավարները հիմա նաև դուք քննարկել եք հիմա տարբեր համայնքներում, նույնպես ասում եմ, որտեղ որ բաշարում եք, ուղղակի ձեր խնդրը որ անբաշար իշխանություն եք, պարոն Թորոսյան, չեք բաշարում իշխանություն, ուզում եք մենք կամ հաղթում ենք ընդդիմությունում կամ բաժանում ենք։ Ինչո՞վ եք բացատրում միջազգային կառույցների զեկույցները, որոնք թույլ տվեք բաժանել։ Մենք ռեսուրսներով ինչքան կարողանում ենք այդքան բաժանել, բաժանել բառը մի քիչ քաղաքական։ Միջազգային կառույցների զեկույցներն ինչո՞վ եք բացատրում, որոնք ասում են, որ իսկապես Հայաստանում ժողովրդավար են եղել ընտրությունները։ Ես ուզում եմ կարող։ Թույլ տվեք, չնայած միջազգային կառույցները կամ շատ հաճախ նաև իշխանությունները համեմատություն են անում նախորդ տեղի ունեցած, այն որ նախկինում ընտրություններում տեղին ունեցել բազմաթիվ խախտումներ, դա չեմ հերքում, ոչ մեկ էլ չի հերքում նաև միջազգային կառույցը։ Բազմաթիվ թե համակարգային, դրանք տարբեր բան է։ Չէ, ասենք նույն թիմերում, բայց հիմա խնդիրը որն է, տեսեք, մի քանի էվոլյուցիան ճանապարհ է անցել, էլի ընդրական, չէ, ընդրական պրոցեսը։ Մի ժամանակ խախտումները տեղին ունեն հենց տեղամասի ներսում, հետո ինչ որ էվոլյուցիա եղավ, տեղամասում ամեն ինչ պիտի նորմալ լինի, օրենքը պահենք, հա, պիտի դրսում արվի խախտումներ, ասենք ընդրակաշարք ճնշում։ Հետո ռևոլյուցիա եղավ, որ անդրախախտում չպիտի արվի, ոչ մի խախտում չի արվում, բայց դրանից հետո թիմերի նկատմամբ տեղին ճնշումներ, արեստական պարզմը քրեական գործեր սկսեցին հարուցել համայնքի ղեկավարի նկատմամբ։ Մեր ընդ որում նաև շատ հատկանշական է, որ դատարանը մերժել է դատախազության հարուցած քրեական գործը վարույթ ընդունել նույնիսկ։ Շատ լավ է։ Հարցը չէ, քաղաքական համակարգ ունենք։ Եթե տենց բանա եղել, ինչի մասն է խոսքը։ Դուք ապացուցումներ եք գործադրում, չէ, ճնշումներ եք, այսինքն գործադիրը ճնշումա գործադրում մարսպետարանի ստուգումների արդյունքում։ Ինչ ճնշում։ Ստուգումներ կա, ստուգումների արդյունքում չկա այդ հիմքերը։ Ճնշումներ կան թե ոչ։ Կամ մի քննիչ համարում է, որ կա, կամ մի դատախազ, դատարանը համարում է, որ չկա, կեցը արդարադատությունը, ինչի մասն է խոսքը։ Ճնշումներ չկան եւ չեն կարող լինել։ Նորից ձեր հարցը պարոն Արաքելյանին։ Չէ, հիմա պարոն Արաքելյանը պետք է ինձ հարցնա, բայց ես ուզում եմ հարցը հնչեց արդեն, ճնշում կա թե ոչ։ Ասում է, ճնշում է գործադրում դատական համակարգի վրա, միջազգային բաների, այլ արձագանքներ, տեսեք, միջազգային արձագանքը կարևոր է եւ ժողովրդավարությունը մենք համարում ենք նաեւ ազգային անվտանգության հարց, բայց մեր համաժողովրդավարությունը ներքին հավատամքի
մասին է ժողովրդավարությունը եւ ոչ թե ինչ որ զեկույցներում լավ թվեր կամ լավ բաներ ունենալու ինդեքսներ։ Մենք մեր ներքին համոզմունքի համար ենք ժողովրդավարությունը զարգացնում Հայաստանում եւ ես ուրախ եմ որ կան նաեւ այլ քաղաքական ուժեր որ նույն գծի մեջ են անկախ նրանից որ մենք բան ենք իրար հակադիր ուժեր ենք, հա, ինդիմություն, իշխանություն կամ հետագայում միգուցե այլ դերերում։ Եվ կարևոր չի թե ի վերջո որևէ զեկույցի մեջ ինչ գրված կլինի ըստ էության, թե դու եթե դա քո համոզմունքն է, կարևոր է այն իմաստով, որ այո, աշխարհը քեզ ճանաչում է այս կամ այն կերպ, բայց եթե դա քո համոզմունքն է, դու առաջնորդում ես քո համոզմունքը։ Մեր համոզմունքն է ժողովրդավարություն։ Եվ պարոն Արաքելյանի ասած այդ դիմումը շատ օրինակ, ասում եք ուրիշ տեղերից օրինակներ մի բերեք, բայց որտեղից բերեմ, ունեք հարևան երկրներից բերեմ օրինակներ։ Մեր մասին է խոսքը, չէ՞։ Մեր երկինը մի փոքր երկիր է, 70 խոշորացված համայնքով, պարոն Արաքելյան։ Եվ պետք է նաև ասեմ, որտեղ կարողացել եք չէ, որտեղ չեք կարողացել, չեք արել։ Հիմա չեմ ուզում մի քիչ ուրիշ այդ ձեր բաշարելու ասեմ, կարողությունների վրա կասկածող լինել, այսպես ասած։ Չեք կասկածում, մենք չենք ուզում, որ չունենք կարողություն, մենք չենք կասկածում։ Մենք ունենք կարողություն ժողովրդավարությունը մեր երկրում զարգացնելու եւ այո ճնշելու ենք։ Այդ ձեր պատկերը ցանկացած ժողովրդավարական կարգ։ Եթե իշխանությունը ուզում է մտադիր է կեղծել ընտրությունները, ինչու դրանք չկեղծվեցին հենց դիմ ընտրությունների ժամանակ, ինչպես ինքներդ էլ ընդունեցիք, որ դիմ ընտրությունները ժողովրդավար են։ Ո՞րց եմ կերկնում դիմ ընտրությունների արձանագրած արդյունքներից հետո մի շարք համայնքներում իշխանության տարբեր ուժերի կողմից իրականացվել են ճնշումներ, որպեսզի այդ համայնքի ղեկավարները ենթարկվեն իշխանության մարզպետների, ուժային կառույցների, մի շարք համայնքներում հաջողվել է, միշտ այսինքն ակնհայտ դուք սկզբունքորեն դեմ եք պարոն Թորոսյան, որ ունենակ համայնքապետ, որը ունի քաղաքական հակադիր կարծիք ձեր նկատմամբ։ Պարոն Արաքելյան, դուք սխալվում եք, չներեք։ Ես ես քիչ առաջ թվարկեցի բազմաթիվ համայնքի ղեկավարներ, որոնք ոչ միայն ունեն հակադիր կարծիք, այլև պատկանում են այլ կուսակցությունների, ինչպես որ օրենքն է նախատեսում, դաշինքների, որ մեր այդ որևէ համակարգ, լավ, դրանք քաղաքական դաշինքներ չէ։ Հա, ես չեմ ասում դուք եք ստեղծել, այսինքն քաղաքական չէ։ Այդ մարդիկ ըստ էության անդիմադիր են եղել եւ կան իրաց գործունեությամբ, ենթադրում եմ մյուս ընտրություններին էլ էլի մնալու են անդիմադիր, եւ մենք որևէ քայլ չենք արա իրանց մերը դարձնելու ուղղությամբ եւ չենք էլ ուզում, որտեղ ասում եմ, դա մեր համոզմունքն է, եւ ես ավելին ասեմ, եթե Հայաստանի Հանրապետությունում չլինի ժողովրդավարություն, մենք լուրջ խնդիրներ կունենանք, ես նորից եմ գրում, պետք է ունենանք նորմալ ընդդիմություն, նորմալ, եւ ես ցավում եմ, օրինակ, որ մեր ընդդիմադիր ֆրակցիաները այդքան էլ լավ չեն իրենց առաքելությունը որպես ընդդիմություն իրականացնում, ուրախ կլինեի, որ ավելի ուժեղ ընդդիմություն լինեի, եւ ավելի ուժեղ պարոն Թորոսյան բանանային իրենց գործը իրականացնեի։ Կարճած, նաեւ գիտեք, դա իշխանության համար լա կարեւոր։ Նորմալ է, հա, որ տենց դու կամ այլ պաշտոնյաներ քաղաքական ակտիվություն ունեք, իսկ ոնց է գնահատում, որ նույն Ալավերդիում սիմպիշմենտի գործընթացի գլխավոր ստվերային դերակատարը պաշտպանության նախարարն է եղել, այսինքն էլ ժամանակ չունի քաղաքականության ազգում, իսկ Դավիթ Խումաշյանի քաղաքական կուրատորը, չէ Դավիթ Խումաշյանի քաղաքական կուրատորը ամբողջ Ալավերդին գիտի, որ Սուրեն Պապիկյանն է, ինքն է չի հերքում, որ իրեն Սուրեն Պապիկյանն է դիտում, ինքն է բոլորին ասում դրա մասին, այդ դաշտեք նետել այդ թեզը, Սուրեն Պապիկյանը նույնիսկ այդ քննարկումներին չի մասնակցել, թե ինչա տեղի ունենալու ԱԱԲ-ում, որտեղ ներկա չի եղել մեր վարչության նիստերին։ Եվ այդ ամեն ինչը ընդհանրեն մտածածին թեզեր են, որպեսզի ցույց տանք, թե մենք ինչ-որ տենց բան ենք, էլի, մի հատ հրեշ ենք, ուզում ենք խեղտենք։ Չէ, խոսքը դրա մասին չեմ խոսում։ Պաշտպանության նախարարը ժամանակին է Դավիթ Խումաշյանի գործնեությունը։ Ամենևին Սուրեն Պապիկյանը ժամանակին եղել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար եւ շփվել է բոլոր համայնքապետերի հետ, այդ թվում նաեւ ձեր արդեն նախկին համայնքապետի հետ, ենթադրում եմ լավ էլ աշխատանքներ են արել իր արդեն տարբեր ծրագրերով բյուջեից եւ համայնքային փողերից, եւ ինքը զբաղվում է հիմա իր գործերով, նա վարչության անդամը, նույնիսկ ասում եմ, ինքը նույնիսկ չի մասնակցել այդ վարչության նիստերին, որտեղ քննարկվել է որը կապ չունի այս համայնքապետի հետ։ Այս փոփոխությունները քաղաքական փոփոխություն է, որ մեր կուսակցության որոշմամբ տեղի ա ունեցել, քանի որ տեղի ա ունեցել ավականիների մի համախումբ, որը դեմ է համայնքապետի, որ գործադիր իշխանությունը օրենսդիրը խառնվել են տիմի որոշումների վրա, որպես մեր կուսակցությունը ունի գործադիր մարմին, ենթադրում եմ նաև ձեր ունի։ Չէ, նկատում եմ, որ կառավարության անդամները տիմի գործնեության մեջ են խառնվել, որոշել են իմպիչմենտ անել։ Չէ, կառավարության անդամները չեն որոշել, որոշել է կուսակցության վարչությունը, որոնք նաև կառավարության անդամ են։ Որոնց մի մասը նաև կառավարության անդամ են, մի մասը կառավար
ղեկավարության անդամ չեն եւ դա քաղաքական process է։ Չէ, սկան թիմի անկախության մեջ խառնվել է գործադիր եւ օրենսդիր իշխանությունը, ոչ մի իշխանություն չի խառնվել։ Հրավեր ընդունելու եւ դինամիկ զրույցի համար, այսպես էլ կոնսենսուսի չեկած փակում ենք բանավեճը մեր տաղավարումային այսօր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը եւ ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը։ Կհանդիպենք։ Thank you.